Շաբաթն ամփոփելու ժամանակն է բարի երեկո։ Զինուժը շարունակում է աշխատանքը ձեր ուշադրությանը ներկայացնելով վերջին 7 օրերի բանակային կարևոր ու հետաքրքիր իրադարձությունները։ Հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխի ծառայողական առօրյան, նորակոչիկների առաջին տպավորությունները, Զորքերի ուսումնական ակտիվ եռուզեռը եւ այլն։ Եվ այսպես ինչ թեմաներ են տեղ գտել այս թողարկման օրակարգում, նախ համառոտ անդրադարձ։ Լինել լավագույնը լավագույնների շարքում, բանակի ապագա կրտսեր հրամանատարները սերտում են ռազմական գործի այբուբենը։ Ուսումնական ակտիվ եռուզեռը որպես նոր հաջողությունների գրավական, Զորքերում լայն թափով շարունակվում են մարտավարամասնագիտական պատրաստության դասընթացները։ Հայ շինարարի օրը Զինուժի անդրադարձում Զինծառայողների կողքին կառուցողներն են շենք ու շինություն կանգնեցնողները։ Ռեպորտաժ բանակի շինարարների մասին։ Պատիվ ունեմ, հերոստայեջի հերոսը երիտասարդ բժիշկ լեյտենանտ Արթուր Ավետիսյանն է։ Եվ թերթելով անտիկ ժամանակների պատմության էջերը, ռազմապատումը ներկայացնում է հետաքրքիր փաստեր ու փաստարկներ հայ-հռոմեական պատերազմի մասին։ Ամառային զորակոչի շրջանակում բանակի շարքերը համալրած նորակոչիկները այս օրերին ակտիվ մարզվում են, կատարում առաջին զինվորական քայլերը եւ իհարկե ավակ ծառայակիցների փորձով ու խորհուրդներով սերտում զինվորական կյանքի ու կենցաղի կարևոր առանձնահատկությունները։ Սա շարունակական գործընթաց է բանակի մարտունակությունն ամրապնդելու եւ հայրենիքի պաշտպանի առաքելությունը պատվով ու նվիրումով կատարելու համար։ Ծառայության 2 տարիները յուրաքանչյուր զինվորի կյանքում կարևոր շրջափուլ են։ Այդ ընթացքում նրանք ոչ միայն կայանում են որպես հասուն քաղաքացիներ, այլ նաև ձեռք են բերում մասնագիտական նոր գիտելիքներ ու հմտություններ, որպես հրետանավոր, կապավոր, տանկիստ, հետախույզ եւ այլն։ Այս մասնագիտացումներից ամեն մեկն իր ուրույն դերակատարությունն ունի զինված ուժերում։ Ուստի ուսումնական ստորաբաժանումներում եւ ուսումնական ամբողջ ժամանակահատվածում սպաներն ու արհեստավարժ սերժանտները ջանքերի առավելագույն լարումով փորձում են հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխի զինվորներին կայացնել որպես լավագույն մասնագետներ, լավագույն կրտսեր հրամանատարներ։ Երկու ռեկորդակիր, երկու չեմպիոն, մեկը Հայաստանի, մյուսը աշխարի։ Սամվելն ու Արսենը նորակոչիկ զինվորներ են, որոնց մարզական հաջողությունների մասին զորամասում արդեն բոլորն են լսել, զարմացել ու հիացել։ Բռնցքամարտով եմ զբաղվել, դրանից առաջ ստրիթ վորքաութով, ձգումներ ամբողջ հանրապետության մասշտաբով առաջի տեղ եմ գրավել 2 անգամ, բանակում էլ կսկսեմ շարունակել մարզումները։ Վեց տարի զբաղվել եմ ծանրամարտով, Հայաստանի բազմակի չեմպիոն եմ։ 2019 թվականին մասնակցել եմ բուժային մարզաձևերի աշխարհի առաջնությանը իբսու վարկածով ու դարձել եմ հաղթող։ Ձգում վարժությունում կատարել եմ ռեկորդ 206 կիլոգրամ։ Դեռևս հիմն այդ ռեկորդը ոչ մեկ չի գերազանցել։ Բազմիցս ու տարբեր մրցահարթակներից պատվով ներկայացնելով հայոց եռագույնը, չեմպիոններն այժմ նույնպիսի պատվով ու պատասխանատվությամբ ստանձնել են հայրենիքի պաշտպանի առաքելությունը։ Ապագա տանկիստները զինվորական առաջին քայլերն են կատարում ռազմական ոլորտում, նույնպես հաջողելու եւ լավագույնը լինելու վստահ տեսլականով։ Հաղթել եմ ադրբեջանցի մարզիկին աշխարհի առաջնությունում, հիմա էլ եթե հարկ լինի, իհարկե ցանկանում եմ խաղաղություն, բայց հարկ եղած դեպքում անպայման միշտ առաջ եմ գնալու, որպեսզի պահեմ իմ երկրի սահմանները։ Ծառայությանը տրամադրված եմ շատ լավ, հարմարվել եմ արդեն, եկել եմ 1 ամիս է ինչ ծառայում եմ, նպատակներ ունեմ հասնել նոր հաջողությունների հայոց բանակում, պատրաստ եմ ամրապնդել ուժերս, ծառայել ավելի լավ, ավելացնել ֆիզիկական տվյալներս, ինչու՞ չէ կատարել նաև աշխարհի ռեկորդներ։ Պարոն կրտսեր սերժանտ, Ուսումնական ներկայացել է ձեր հրամանով։ Կանգնել չէ, ուսում եմ։ Շատ հետաքրքիր է անցնում օրը, ճիշտ է ծանրաբեռնված է, բայց ինձ արդեն հաճելի է այս ծանրաբեռնվածությունը, որովհետև ֆիզիկական ծանրաբեռնվածություն հանգիստը կարգավորված ծնունդ ռեժիմով, դա այն ինչ ես ուզում էի։ Բանակային կյանքն ու առօրյան այնքան էլ հեշտ չեն, սակայն հետաքրքիր են ու հագեցած բազմաբնույթ դասաժամերով ու միջոցառումներով։ Ծառայության 2 տարիները առաջին հերթին առողջ ապրելակերպ վարելու հնարավորություն են յուրաքանչյուրի համար, ուստի ֆիզիկական պատրաստությունն էլ զինվորական օրակարգի կարևոր բաղադրիչն է ու պարտադիր պահանջը։ Իմ կարծիքով ցանկացած հայ երիտասարդ պետք է ծառայություն իրականացնի, ծառայի, որովհետև դա ոչ թե պարտքի, այլ դա մեծ պատիվ է։
Ամիսներ անց Տարոնը տանկի հրամանատար է դառնալու։ Իրեն վստահված պաշտոնի ու դրանից բխող պատասխանատվության մասին մեծ հպարտությամբ ու ոգևորությամբ է խոսում։ Տրամադրվածությունը ընդհանուր դրական է, շատ։ Պատրաստվում եմ ներդրում ունենալ հայոց բանակի զարգացման մեծ գործում։ Միանգամից ձեռնում է ստարտել փորձարկ։ Տարոնի պես զորամասում յուրաքանչյուրն է սիրով ու նվիրումով սերտում ռազմական գործի այբուբենը։ Այդ հարցում նորակոչիկներին օգնում է սպաներն ու արհեստավարժ սերժանտները։ Անձնակազմը ամեն օր մարզվում է շտկում թերությունները, քայլ առ քայլ ավելի հստակ ու հղկված դարձնելով շարժու ձևն ու զինվորական կեցվածքը։ Մեր մասնագետների հետ արդեն սկսվել է իրենց հիմնական պատրաստության շրջանը։ Տարեստարի փորձում ենք վերլուծել մեր հաջողությունները ու բացթողումները ու այնպես անել, որպեսզի զինված ուժերին մատակարարենք, տրամադրենք բարձրակարգ մասնագետ։ Ֆիզիկական ու շարային մարզումներից մինչև տեխնիկական, կրակային ու մարտավարական պատրաստություն Արորյան հագեցած է զորամասի յուրաքանչյուր անկյունում ու լսարանում։ Զորամասը ուսումնական է, ուստի այստեղ կուրսանտ զինվորները հմտանում են որպես հատուկ մասնագետներ, դառնում կրտսեր հրամանատարներ, հետագայում իրենց մարտավարական հմտությունները կիրառելով այլ զորամասերում։ Տալիս ենք նախնական գիտելիքներ տեխնիկաների մասին, տեխնիկաները վարելու մասին, կրակելու հրամանատարական գործողությունների մասին, անձնակազմը բավականին գրագետ են եւ տված խնդիրները, առաջադրանքները կարողանում են շուտ կողմնորոշվել, կազմակերպել եւ կատարել։ Այսպես է անցնում նորակոչիկների առօրյան իրար հաջորդող դասաժամերով ռազմական գիտելիքներ ձեռք բերելով։ Հաջորդը ծանոթացումն է մարտական մեքենաների վարժասարքերի հնարավորություններին եւ դրանցով վարումներ կատարելու առանձնահատկություններին։ Ուսուցման պրոցեսի ընթացքում մեծ ուշադրություն ենք դարձնում անհատ զինծառայողների պատրաստությանը, քանի որ մենք լավ ենք գիտակցում, որ մարտի դաշտում խնդիրներ են լուծելու հենց անհատները, բացի ստորաբաժանումները։ Հետևաբար յուրաքանչյուր զինծառայողի բարձր պատրաստվածությունը կարևորում ենք հատկապես հրամանատարների ինքնուրույն որոշումներ կայացնելու գործընթացը եւ աշխատանք ենք կատարում յուրաքանչյուր կուրսանտի վրա։ Սա զինված ուժերում մշտական գործընթաց է կարգապահությունը պահպանելու, անձնակազմի զբաղվածությունն ապահովելու եւ զինվորական գործին տիրապետելու համար։ Սա է նաեւ գրավականը հասնելու նոր հաջողությունների, լինելու լավագույնը լավագույնների շարքում։ Լսածն ու սովորածը, փորձն ու գիտելիքները փոխանցելով մեկը մյուսին, ձեռք բերելով կրտսեր հրամանատարի լավագույն հատկանիշներ։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Կրկին նորակոչիկների մասին։ Առաջին շաբաթները բոլոր ստորաբաժանումներում նախապատրաստական են։ Զինվորներին ծանոթացնում են ծառայության պայմաններին, իրենց իրավունքներին ու պարտականություններին եւ միաժամանակ պատրաստում զինվորական երթման հանդիսավոր արարողությանը։ Սա կարևոր իրադարձություն է ու արարողակարգ, որով էլ պաշտոնապես սկիզբ է դրվում հայրենիքի պաշտպանի առաքելությանը։ Ժամկետային զինծառայողների նոր հերթափոխը երթվում է հայրենիքին ծառայել անձնվիրաբար եւ պատվով կատարել առաջադրված խնդիրները։ Այս ամենին հաջորդում է զինվորական պատրաստության ակտիվ ուսումնասրջանը, որը մեկ կարևոր նպատակ ունի՝ զինվորներին դարձնել բանիմաց ու հմուտ իրենց գործում եւ հետո միայն նրանց ներգրավել այլ ստորաբաժանումների կազմում։ Զորամասային օրակարգը Զորքերում հագեցած է բոլոր ուղություններով՝ հստակ կարգացուցակով եւ քայլերի ճշգրիտ հաջորդականությամբ։ Մերսես Իվանյանի անդրադարձը։ Կատարիր։ 1 ամիս առաջ Զորամասը ամլերած նորակոչիկները շարքով ու վերադասի հրամանով հղկում են շարային կարգի հմտությունները։ Բարձր ու խրոխտ կալկով պարապմունքի ընթացքում առանձնանում է շարքային Ազատյանը։ Ես եմ, լսում եմ։ Օկր մեր եւ Մոնտե ռազմամարզական վարժաններում ուսանած Նարեկը անկեղծանում է։ Նախկինում նման գործնական պարապմունքները դիտարկում էր իբրև ուսումնական գործընթացի բաղկացուցիչ մաս։ Մինչդեռ այստեղ բանակում Լիովին ընկալեց ու գիտակցեց ռազմական գործին վարժ տիրապետելու դերն ու կենսական նշանակությունը։ Եթե այն ժամանակ չէի մտածում այդ ուղղությամբ, ինչքան որ կարելի անեի, այտենց ավելի մակերես օրենեի նայում այդ հարցերին, զենք քանդել, հավաքել կամ կրակային ոնման, իսկ հիմա ավելի խորն եմ մտածում այդ ուղղությամբ, որովհետև դրանից է կախված ոչ միայն իմ, այլ նաև իմ հարազատների անվտանգությունը։ Հպարտ եմ, որ ես հայ զինվոր եմ, եկել եմ հայկական բանակ ծառայելու։ Դավիթ Դավթյանը ծնողների տարիներ շարունակ բնակվել է արտերկրում, զբաղվել է տարբեր մարտարվեստներով Ռուսաստանի Վոլգոգրադ քաղաքի քիքբոքսինգ
ռեյտինգի բացարձակ չեմպիոնն է։ Սակայն մեկ ամիս առաջ գնելը Թոմսը վերադարձել հայրենիք և ներկայացել զորակոչային և զորավակային համալերման ծառայության տարածքային ստորաբաժանում։ Ասում է, հայկական բանակում ծառայելը իր համար պատվախնդրության հարց էր։ Ես որոշեցի, որ ճիշտը ծառայելն է, էլի, եթե ի վիճակի եմ, եկա կամիսաներին, ասեցին, ի վիճակի ես, ուտենց ասեցին, խնդիր չկա։ Դավիթը նկատում է, անչափ գոհ է թե ծառայվարի պայմաններից, թե սպաների վերաբերմունքից։ Միակ նստվածքը մնացել է ավակայանում անցկացված վիճակայունից։ Երբ որ քաշեցի Թոմսը, դե իմացա, որ այդտեղ մարտական ծառայություն չի լինելու, մոտեցա աշխատակիցներին, ասացի կարամ փոխեմ, որ մարտական ծառայության անցնեմ, ասացին չէ, եթե վիճակայունությունով այդպես ես քաշել, ուրեմն նա անհնար է փոխել։ Առասարակ զորամասում բոլորն էլ միաբերան շեշտում են, անցած շաբաթները բավական էին գիտակցելու իրենց դերը բանակի շարքերում, զգալու և ընդունելու են ներքին փոփոխությունները, որոնք էապես օգնելու են իրենց հետագա քաղաքացիական կյանքում։ Այս կարճ ժամանակում մենք ավելի հասուն ենք դառել մտածելակերպով ու ամեն օր նոր բան ենք սովորում ու գնալով մեր մտածելակերպը հասունանում է։ Առաջին հերթին բանակ եկել ենք մեր ծնողների, ընկերների, հարազատների անվտանգությունը ապահովելու համար։ Երբ որ փոքր էի, հայրս սպայա ինքն էր ապահովում մեր անվտանգությունը, իսկ հիմա արդեն մեր հերթն է համազգեստը կրելու ու հայրենիքի անդորը պահպանելու համար։ Զինված ուժերի հրետանային զորամասերից մեկում հանդիսավոր կերպով նշում են ստորաբաժանման կազմավորման հերթական տարեդարձը, արժևորում և գնահատում են զորամասի կայացման ճանապարհին իրենց ավանդը ներդրած զինվորականներին։ Բոլորը միակարծիք են, զորամասի անցած փառապան զուգ ու գրավականը ուսումնական գործընթացի մեջ ներդրած անդուլ աշխատանքն է և դրա արդյունքում դրծված հմուտ և արհեստավար զինազնակազմը։ Հպարտանում եմ իրանով, որ այսպիսի զենք եմ օգտագործում։ Գրատ ռեակտիվ համակարգի մարտական աշխարհի հրամանատար Սարիբեկ Մկրտչյանը ընդգծում է, ամենօրյա պարապմունքների արդյունքում իրենք կատարյալ տիրապետում են զինատեսակին, բազմիցս զգացել են դրա ուժը, ապրել են թիրախի անվրեպ խոցման բերկրանքը։ Արդեն տարի ու կես է ես այս տեխնիկայի վրա եմ, ամեն ինչ այս տեխնիկայից տիրապետում եմ ու չգիտեմ, արդեն իմ ընկերն է էլի դարել, ես իրանով եմ ապրում։ Զորամասի մեկ այլ հատվածում Տիգրանը բացազատում է օպտիկական սարքավորումն ու անցնում ուսումնական խնդրի կատարմանը։ Ասում են, նախքան բանակի շարքերը համալրելը պատկերացում չուներ զորատեսակների և դրանց առանձնատկությունների մասին։ Մինչդեռ այսօր արդեն ոչ միայն վարժ տիրապետում է հրետանու հետախույզի գործառույթներին, այլև որեցօր նպատակադրված բարելավում է դրանք։ Պատրաստ։ Միայն իմանալով, թե ինչ ավերիչ նշանակություն ունի արկը ու դու որ հասկանում ես, թե այդ հեռավորությունների վրա նույնիսկ մեկ աստիճան շեղվել է, ինչքան կարա շեղում տա ու նույնիսկ ժամանակը, որ այդ ընթացքում կարա հակառակորդը կոպիտ ասած պլստա այդ արկից, դու գիտակցում ես, որ պետք է այդ թիվը հստակ ասես, հանկարծ չկասկածես քո թվի վրա։ 53-10 Տղաները միաբերան ընդգծում են, մեկ ամիս առաջ, երբ տավուշում ընդանում էին մարտական գործողությունները, ամբողջ զորամասը սրտատրոպ սպասում էր իրենց ընկերներին օգնության ասնելու հրամանին, և թեպետ դրա կարիքը չեղավ, այդուհանդերձ բոլորն են պատրաստ ամեն ժամ ու րոպե ուսումնական խնդիրները փոխանելու մարտականով։ Առաջինը պայաս։ Մարտական տրամադրվածությունը միշտ շատ բարձր է, քանի որ մենք հենց սկզբից էլ մտածել ենք, որ պետք է մեկնենք այնտեղ և պաշտպանենք մեր դիրքերը, հանուն մեր հայրենիքի, հանուն Հայաստանի, որովհետև մենք հենց դրա համար ենք նախատեսած, մենք կոչվում ենք հայ զինվոր, քանի որ պաշտպանում ենք մեր հայրենիքը, ինչ գնով էլ ուզում է լինի։ Սպասում ենք, անընդհատ սպասում ենք, որ ես ամեզ հետ ագնապ դուրկատան մենք դուրս կգանք, ծառուց սրտի չերավ, բայց մենք միշտ էլ պատրաստ ենք օգնելու, ընդհանրապես հենց տագնապի ազդանշանը տեսնում ենք, ընդհանրապես չենք ընկճվում, ընդհակառակը ավելի ենք արիանում ու սպասում ենք հրամանների, որ կատարենք։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Այս շաբաթ առաջին բանակային զորամիավորում տեղի ունեցավ նաև նորակոչիկների երթման հանդիսավոր արարողությունը։ Աստվանք ավելի լուրջ փուլ, ավելի պատասխանատու փուլ։ Այսօրվանից արդեն լիարժեք զինվոր եմ։ Փոքրինչ ուզված, սակայն խրոխտ քայլքով մեզ արդեն ծանոթ տղաները մեկ առ մեկ մոտենում են հրամանատարներին և երթվում անձնվիրաբար ծառայել հայրենիքին։ Հանդիսավոր երթվում եմ, անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը։ Եվ հանուն նրա չխնայել կյանքս։ Ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և օրենքներին։ Անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանները, պահպանել ռազմական գաղտնիքը։ Երթվում եմ, երթվում եմ, երթվում եմ։ Կորոնա համավարակի պայմաններից ելնելով առանց ծնողների և հարազատների ընթացող երթման արարողության ավարտին զինվորներին դիմեցին մարզպետն ու զորամիավորման հրամանատարը։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր այս պատրաստության համար, որ այս կարճ ժամկետում դուք սովորեցիք ոչ թե այն, որ պետք է ծրագրով նախատեսված է, այլ նաև ավելին, ծրաբաժանումների կազմող ներդաշնակ գործողություններ, ձեր պատրաստության մակարդակը ցույց է տալիս և մեզ վստահեցնում է, որ այս հետ նույնպես լինելու է ձեր ծառայությունը, այդպես
բարեխի եւ բարձր մակարդակով։ Երթման արարողության ավարտին պատանի մարտիկի մկրտությունն անցած նորակոչիկները անցան շարային քալիկով, սկսեցին նախապատրաստվել մշտական տեղակայման զորամասեր մեկներուն եւ բուն ծառայությանը։ Ներսես Սիվանյան, մնացական Եփրիկյան, Զինուժ։ Այս պահին առաջարկում եմ ծանոթանալ շաբաթվա լրահոսին, բանակային նորությունները ներկայացնում ենք համառոտ և մեկ տեսաշարով։ Օգոստոսի 10-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է պաշտպանության նախարարության զորամասերից մեկը։ Կառավարության ղեկավարը շրջել է զորամասում, ծանոթացել օպերատիվ իրավիճակին և զինծառայողների սոցիալ-կենցաղային պայմաններին։ Նիկոլ Փաշինյանը եղել է նաև զորամասի ճաշարանում, ողջունել նախաճաշող զինծառայողներին և ծանոթացել ճաշացանկին, որը համապատասխանում է զինված ուժերում ներդրվող նոր սննդակարգին։ Կառավարության ղեկավարն անձնվեր ծառայության բաժնի ընկած մի խումբ զինծառայողների խրախուսել է նվերներով և մաղթել խաղաղ ծառայություն։ Հայկական երկու հանրապետությունների ռազմական գերատեսչությունների գործողությունների համադրման ծրագրի շրջանակում օգոստոսի 11-ին Արցախի այցելել Հայաստանի զինված ուժերի գլխավոր штаբի պատվիրակությունը գլխավոր штаբի պետ գեներալ լեյտենանտ Օնիկ Գասպարյանի գլխավորությամբ։ Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանի ուղեկցությամբ գլխավոր штаբի պետն այցելել է արևելյան ուղությամբ գտնվող զորային նշանակության մի շարք օբյեկտներ։ Բարձրաստիճան զինվորականներն առաջնագծում հետևել են լայնածավալ ամրաշինական աշխատանքին, ծանոթացել մարտական հերթապահության ընդգրկված անձնակազմի ծառայության պայմանների ու կենցաղի բարելավման միջոցառումների ընթացքին։ Այս ընթացքում քննարկվել է հայկական երկու պետությունների պաշտպանունակության տեսակետից կարևորություն ունեցող հարցերի լայն շրջանակ։ Այս շաբաթ խաղաղապահ ուժերի հերթական զորախումբն է մեկնել Աֆղանստան։ Մինչև այնտեղ տեղակայվել է հայկական զորախումբը կմասնակցի վերապատրաստման դասընթացների և նախատեղակայման վարժանքների, որից հետո հայ զինծառայողները խաղաղապահ առաքելություն կիրականացնեն Աֆղանստանում միջազգային անվտանգության աջակցության ուժերի կազմում։ Հայ խաղաղապահները մասնակցել են բազմաթիվ միջազգային խաղաղարար առաքելությունների, մշտապես բարձր պահելով Հայաստանի հայ զինծառայողի պատիվը, արժանանալով վերադաս հրամանատարության, ինչպես նաև արտերկրի բարձրաստիճան զինվորականների բարձր գնահատականի։ Համառային զորակոչի ընթացքին ծանոթանալու և հայկական բանակը համադրող տղաներին բարի ծառայություն մաղթելու համար նախորդային կենտրոնական հավաքակայանը այցելել ժողովրդական արտիստ դերասան Հրանտ Թոխացյանը և դերասան հաղորդավար Գրիշա Աղախանյանը։ Մշակութային գործիչներն այս ընթացքում շրջել են հավաքակայանում առանձնացված կետերում, ճաշարանում, վիճակահանության տաղավարում։ Ավելի ուշ արտիստները զրուցել են հայրենիքի ապագա պաշտպանների հետ, պատասխանել նրանց ուզող հարցերին և խաղաղ ծառայություն մաղթել յուրաքանչյուրին։ Այս նախաձեռնել էր Արմինյան Արմ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը։ Փոփոխությունները ուղղակի աչքի են միանգամից երևում։ Մաքրությունը, կոկիկությունը, կազմակերպչականը դա շատ կարևոր է։ Ու շնորհիվ այստեղ ծառայողների եղանք եւ ճաշարանում տեսանք բժշկական կետը, մանավան տեսօրին, որը որ շատ կարևոր է, ու ամբողջովին ինպես հիմա ծնողները բնականաբար անհանգիստ նստած են, մտածում են իրենց երեխաների մասին, ուզում է ասել, որ կարող են հանգիստ լինել, որովհետև ստեղծված են բոլոր պայմանները։ Սկսած ծնունդից նորից եմ ասում, վերջացած զգեստով, սպաների ուշադրությունով, ամեն ինչ շատ բարձր մակարդակ է, ես իսկապես գոհ եմ ու հպարտ եմ, որ մենք ունենք նմանատիպ բանակ։ Զորակոչը համալիր գործընթաց է, որի շրջանակում բանակը համալրվում է ոչ միայն շարքայիններով։ Առաջարկվող այլ ընտրանքային ծրագրերը քիչ չեն։ Դրանք առաջին հերթին բարձրագույն կրթություն և գերազանց առաջադիմություն ունեցող երիտասարդների համար լրացուցիչ հնարավորություն են բանակ զորակոչվելու որպես նեղ մասնագետներ, իրենց գիտելիքներն ու մասնագիտական փորձը ներդնելով զինված ուժերում պայմանագրային ժամկետային հիմունքով որպես լեյտենանտ։ Ներկայացվող տեսանյութի հերոսը վիրաբույժ ստոմատոլոգ է Արթուր Ավետիսյանը, լեյտենանտի կոչումով համալրել է զինված ուժերի շարքերը որպես 10-ամյա փորձառություն ունեցող մասնագետ։ Նա ուսանել է Գերմանիայում և հայրենիք է վերադարձել ծառայության անցնելու նպատակով։ Լաուրա Մամյանի ներկայացմամբ պատիվ ունեմ հեռուստաէջն է մեր եթերում։
Արթուր Ավետիսյանը ժամկետային զինծառայող է, միաժամանակ նաև հայկական բանակի սպա, զինվորական կոչումով ու լեյտենանտի ուսատիրներով։ 30-ամյա երիտասարդը մասնակցությամբ բժիշկ է, ծառայում է պաշտպանության նախարարության վարչական համալիրում։ Վիրաբույս ստոմատոլոգ եմ, ավարտել եմ Երևանի պետական բժշկական համալսարանի ստոմատոլոգիական ֆակուլտետը։ Բակալավրիատ, մագիստրատուրա, կլինիկական արդինատուրա։ Իր գործի վարպետ բժիշկ ստոմատոլոգը զինված ուժերի շարքերը համալրել է ձմեռային զորակոչի ընթացքում որպես 10-ամյա փորձառություն ունեցող մասնագետ։ Արթուրը ստոմատոլոգիայի ոլորտում եզակի կրթաթոշակառու է, ուսանել է Գերմանիայում, այնտեղ աշխատանքի գայթակղիչ առաջարկ ստացել, ինչը սակայն մերժել է։ Կրթության ընթացքում ձեռք եմ բերել նաև Ֆրանկֆուրտում աշխատելու որպես բժիշկ աշխատելու եւ ապրելու հնարավորություն, բայց պետք է վերադառնայի հայրենիք եւ ծառայի այս բանակում։ Ճիշտ է, կրվի ժամանակ ու ռազմիդաշտում ատամնաբուժի դերն առաջնային չէ, սակայն այն իր կարևորությունը ստանում է սահմանից այս կողմ, զինվորի ու սպայի առօրյա կյանքում։ Արթուրը հենց այս առաքելությամբ է ծառայում ու իր արհեստավարժությամբ օգնում իրեն դիմաց հիվանդներին։ Իր հերթին զինված ուժերի բուժ ծառայության դիրքերն ամրապնդելով է նպաստում հայկական բանակի զարգացման գործին։ Ծառայությունը դա պատասխանատվության զգացում առաջնա արդեն, երբ կողքից հայացքես գցում հասկանում ես, որ դու ժամանակավոր ծառայող ես այս համակարգում և փորձում ես ամեն կերպ ինչ-որ ներդրում ունենաս բանակում։ Ինչպես ինքնևս տեսնում, զինված ուժերի ռազմաբժշկական վարչությունում գործող ատամնաբուժարանում կան անհրաժեշտ բոլոր սարքավորումներն ու ժամանակակից հետազոտման տեխնոլոգիաները, ինչի շնորհիվ այստեղ ոտք դնող յուրաքանչյուր զինծառայողի խնդիր լուծվում է արագ ու արդյունավետ։ Մենք հնարավորություն ունենք ամբողջ ծավալով սպասարկել և բուժել համալիրի անձնակազմին, քան որ անձնակազմը բավականին մեծ է, ամեն անգամ խնդիր է առաջացնելու դուրս գալ թույլտվություններ վերցնել, իսկ այս պարագայում հնարավորություն են աշխատողները հայցել բուժկետ ատամնաբուժի մոտ և տեղում ստանալ անհրաժեշտ բուժօգնությունը։ Հայկական բանակի սպան իր ծառայավայրում մասնագիտական ունակություններն օգտագործում է ամբողջությամբ և նույնիսկ հարկ եղած դեպքում վիրահատական միջամտություններ է իրականացնում։ Արդեն կան դեպքեր 6 ամիսների ընթացքում վիրահատված մարդիկ կան բարդ ատամնածնոտային խնդիրներ ունեցող, ատամնային խնդիրներ ունեցող մարդիկ, որոնք փոքր վիրահատական միջամտությունների կամ միջին ծանրության վիրահատական միջամտությունների միջոցով ստացել են իրենց բուժումը, առողջացել են և շարունակում են իրենց աշխատանքն ու ծառայությունը։ Հայկական բանակի ուժը ոչ միայն առաջնագծում հակառակորդի դիմաց կանգնած զինվորներն են, այլև նրանց թիկունքը պահող գրագետ ու արհեստավարժ մասնագետները, որոնցից յուրաքանչյուրն իր դիրքում է պաշտպանում բանակի օրեցօր ամրացող սամանները։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։ Այլ թեմաների մասին. Օգոստոսի երկրորդ շաբաթը նվիրված է մեր շինարարներին, հայրենիքի պատը շարողին, հայրենիքի սյուները կանգնեցնողին։ Եվ սա ոչ պակաս հայրենասիրություն է, գործով, արվեստով ու արհեստով, մասնագիտությամբ ու տեսակով։ Մեր շարքերում, զինված ուժերում նույնպես փոքր չէ շինարարների թիվը։ Զինված ուժերի զորամասերն ու ենթակառուցվածքները օր-օրի ամրանում են, ավելանում հենց նրանց շնորհիվ։ Հայկական բանակի շինարարների մասին պատմում է Ներսես Իվանյանը։ Աշխատանքային մեր պայմանները կատարում ենք այն ձևով, որ զինվորը զգա իրան ինչպես իրեն տանը։ Աշխեգ Լյուդվիկ Ղազարյան անթակույց հպարտությամբ ու գոհունակությամբ է խոսում զորամասերից մեկում իր և ենթականների շինարարության ու դրա ավարտին զինվորների համար ստեղծվող պայմանների մասին։ Ծնողները, որոնք գալիս են թեկուզ մեկ անգամ տեսնեն, թե ինչպիսի պայմաններ են, դա մեծ բավականություն է մեզ համար։ Լյուդվիգը առանձնակի հպարտությամբ է ներկայացնում հենց զորանոցների հարկաբաժիններում ներկառուցված լոգանը խցիկները։ Միանգամից էլ հավելում է, այսուհետ զինվորները հարկադրված չեն սպասելու լոգանքի օրվան և հնարավորություն ունեն լոգանք ընդունելու ըստ անհրաժեշտության։ Դա չտեսնված տարբերություն է։ Չտեսնված, ես գիտեմ, որ գնաց, ասենք, խոշոտվեց, կեղտոտվեց, ինքը էլ չի սպասի, մինչև բաղնիքի օրը գա և մտնի լողանա, ինքը կկարողանա մտնել, լողանալ և հանգստանալ, հենց ամեն յուրաքանչյուր իր հարկում։ Շինարարության ոլորտում տասնամյակների փորձառություն ունեցող Աշխեկը վստահեցնում է, թե ինքը, թե մնացած շինարարները արել և անում են առավելագույնը, որպեսզի մեր զինվորը իրեն զգա ինչպես տանը։ Դե իսկ իրականացվող բարեխիղճ աշխատանքի ու սրտացավ վերաբերմունքի գաղտնիքը նույնքան պարզ է, որքան որ շիտակ։ Ինչքան հարմարելի, այնքան ավելի հանգիստ է զինվորը, այնքան ավելի ապահով ու այդ հասկանալով ամեն ինչ անում ենք ավելի սիրով։ Բոլորին
Զինվորներին ես համարում եմ իմ երեխաները, իմ թորնիկները։ Եթե ընտանիքիդ համար դու լավ գործ պետք է անես, ուրեմն բնականա պետք է բավականություն ստանաս, այն զինվորնել, որ տեսնի այդ աշխատանքը ինքն էլ ամեն ինչով կծառայի, կհանգիստ կլինեն։ Ուսումնական զորամասի մեկ այլ հատվածում էլ ընդանում են բացօթյա լսարանների նորոգման աշխատանքները։ Շնորհիվ նոր ծածկի, պատուաների և ջերուցման ապահովման զորամասը կհամալրվի ևս 8 հիմնանորոգված և կահավորված դասասենյակներով։ Որպես ծնող, որպես մարդ ու որպես խոհարարի ես շնորհակալ եմ ես ամեն ինչից։ Զորամասի խոհարար Արտակ Ղարիբյանը հպարտության փոխզմունքով է ներկայացնում ամիսներ առաջ շահագործման ազնված զորամասի ճաշարանը։ Իդեալական պայմաններ է։ Ասում է, նման պայմաններում աշխատելը տրամադրող ու պարտավորեցնող է։ Աշխատանքային տեղը շատ իդեալական։ Հենց դրա համար ոգևորում ենք, կարող ենք աշխատել։ Հավելենք, որ կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման վարչությունը ընթացիկ տարում իրականացնում է 8 սինկոմիսարիատների կապիտալ վերանորոգում։ Շինարարական լայնամասշտաբ աշխատանքները չշրջանցեցին նաև Զինուժ մեդիային։ Արդյունքում, սկսած նոր եթերաշրջանից, Զինուժ հաղորդաշարը իր հանդիսատեսին կողջունի հիմնանորոգված և կահավորված նոր տաղավարներից։ Բանակում ընթացող շինարարական աշխատանքներին տեղերում հետևում և վերահսկում են Պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման վարչության աշխատակիցները։ Վարչության պետ Արմեն Ավետիսյանը այս առումով վստահեցնում է, բանակի համար կառուցվող բոլոր շինությունները նախատիր անցնում են փորձակնություն և համապատասխանում են վերադասի առաջադրած ամենաբարձր չափորոշիչներին։ Հաջողվել է կրճատել չնախատեսված աշխատանքների ծավալը, լրացիչ աշխատանքների ծավալը, որոնք որ շինարարության ընթացքում իհայտ են գալիս, արդեն նախագծի համապատասխանությունը բերում է որակի պատշաճ մակարդակ։ Առհասարակ, խոսելով բանակի կարեկների համար նախագծային և կառուցապատման աշխատանքներ իրականացնող շինարարների մասին, չենք կարող չանդրադառնալ այն փոխադարձ հարգանքին ու աշխատանքի անդեպ նվիրվածությանը, որոնք ցայտուն կերպով Երևան են գալիս շինարարության ընթացքում։ Ցանկացած այսօր շինհրապարակում միշտ կատարվում է ավելին, քան նախատեսածը։ Դա ձեզ կհավաստի ցանկացած զորամասի հրամանատար, որտեղ միշտ զորամասում կան խնդիրներ, դիմում է իր խնդիրներով, չեն մերժում, կատարում են, որտեղ սա բանակին է, այդ մոտեցումը համատարած է բոլորի մոտ։ Կան ուրիշ պրոյեկտներ, որոնք հնարավոր է կառուցել, հնարավոր է գնալ կատարել, ժամանակ աշխատողը անթադ ժամին է նայում։ Իսկ ես տվյալ պարագայում ինքը գալիս աշխատանքի, նայում է որակի, նայում է ինչ ժամ, ինչ բան, արևը կա, լույսը կա, ես կաշխատեմ, մենակ թե որակը ստանամ։ Փարթից օգտվելով ուզում եմ բարեմաղթանքները սողեմ բոլորին, իրանց ընտանիքներին, բոլորի կազմին, հպարտանան իրանց աշխատանքով և ընտանեկան հաջողություններ ունենան, որը մեծ նշանակություն ունի իրանց աշխատանքի մեջ, ես պատմաբեր, ես պատմախնդիր ես աշխատանքին։ Շնորհավորում եմ կրկնակ։ Ներսես Իվանյան, Աշակ Խաչատուրյան, Հարություն Չակմիշյան, Զինուժ։ Բանակը մարտունակ է ուսումնամարտական խնդիրների կատարումը օպերատիվ եւ ներդաշնակ, երբ յուրաքանչյուր ստորաբաժանում եւ անհատ զինծառայող քաջատեղյակ են իրենց անելիքներին։ Զինվորական ծառայությունը ամենօրյա եւ ամենժամյա պատրաստություն է ենթադրում, բաց թողումները շտկելով, նորը սովորելով եւ ինքնակատարելագործվելով։ Այս ամենի պարտադիր եւ կարեւոր մասն են կազմում տարաբնույթ վարժանքներն ու հավաքները, որոնց ներգրաված են լինում սպաները։ Դրանց նպատակն է բարձրացնել անձնակազմի տեսական գիտելիքները եւ մեթոդական պատրաստության մակարդակը, ինչպես նաև կատարելագործել նրանց գործնական ունակությունները զորքերի ծառայության կազմակերպման և մարտական պատրաստության գործընթացի պլանավորման ուղղությամբ։ Այս նպատակներն էին ընկած նաև օգոստոսի 11-ից 13-ը զորքերի միացյալ խմբավորման հրամանատար գեներալ-լեյտենանտ Տիգրան Փարվանյանի ղեկավարությամբ զորամասերից մեկի մշտական տեղակայման վայրում անցկացված հրամանատարական հավաքների հիմքում։ Օգոստոսի 11-ից 13-ը Զորքերի միացյալ խմբավորման հրամանատար գեներալ-լեյտենանտ Տիգրան Փարվանյանի ղեկավարությամբ զորամասերից մեկի մշտական տեղակայման վայրում անցկացվեցին միացյալ խմբավորման ենթակա զորամասերի գումարտակների հրամանատարների և նրանց տեղակալների հետ հրամանատարական հավաքներ։ Միացյալ զորախմբավորման հիմնական նպատակը նա է, որպեսզի կարողանան վերին ամբիսի մի պատրաստության վիճակի, որ զորախմբի բոլոր կողմերը կարողանան համահունչ գործել և կատարեն իրենց խնդիրը։ Մինչ հավաքների մեկնարկը տեղի ունեցավ պարգևատրման արարողություն։ Պաշտպանության նախարարի հրամանով մի խումբ զինծառայողներ բարեխիղճ ծառայության համար պարգևատրվեցին գերատեսչական մեդալներով ու պատվոգրերով։
Խնդիրը պարզաբանելիս հրամանատարը պետք է ստանա պատասխան հետևյալ հարցերին. Հավաքների նպատակն է բարձրացնել սպայական կազմի տեսական գիտելիքներն ու մեթոդական պատրաստության մակարդակը, ինչպես նաև կատարելագործել նրանց գործնական ունակությունները զորքերի ծառայության կազմակերպման և մարտական պատրաստության գործընթացի պլանավորման ուղղությամբ։ Ներկապային հասկացում է գործնական կրակային պարապմունք, մինչ այս տեսական գիտելիքների բարելավման, ինչպես նաև փոփոխությունների վերաբերյալ քննարկումներից դասընթացից հետո պատրաստվում ենք կրակային գործնական պարապմունքի, որը ուղեկցվում է և ղեկավարմամբ, և կրակի կառավարմամբ։ Հավաքներն ընթացան դասախոսության, գործնական, ստուգողական և ցուցադրական պարապմունքների միջոցով։ Մասնակիցները կարևորեցին նաև փորձի փոխանակումը։ Իրականացվում է փորձի փոխանակում, ենթակա ստորաբաժանումները հետագայում արդյունավետ ղեկավարելու և կառավարելու համար։ Հավաքի ավարտին գեներալ լեյտենանտ Տիգրան Փարվանյանը ամփոփելով արդյունքներն այն գնահատեց լավ։ Հարություն Չակմիշյան, Զինուժ։ Այս պահին մեր եթերում ռազմապատում հերոստա էջն է, անտիկ ժամանակների պատմությունը առավելապես պատերազմների ժամանակագրությունն է, արևմուտքի և արևելքի գերտերությունների, հարյուրամյակների պատերազմների և միմյանց դեմ արշավանքների մասին։ Դրանցից մեկն էլ հայ-հռոմեական պատերազմն է, պատմական մի դրվագում արևելքի գերտերությունը մեծ հայքն էր, որի գահակալը կրում էր արքայից արքատիտ խոսը, և նրա բախումը արևմուտքի գերտերության հետ անխուսափելի էր։ Հայ-հռոմեական պատերազմի նախադրյալների և պատերազմական գործողությունների առաջ Չին փուլի հետաքրքիր փաստերն ամբողջացրել է Արման Բայրամյանը։ Հնագույնների ուղին պատերազմն է, պայքարը հանուն սեփական կենսատարածքի նվաճման ու պահպանման, պայքարը սեփական պետականության կառուցման ու ամրացման համար։ Հնագույնների պատմությունը մարտ է զորագույնների հետ, այդ օրերին էր, որ ամբողջ աշխարհ իրենց մեջ բաժանել էին հզոր անհատներն ու արքաները, որոնք էլ պատմություն էին կերտում։ Այսօրվա մեր պատումը կրկին ռազմի մասին է, ռազմի ժամանակի աշխարակալի, թևերը երկու կողմի վրա բացած արևմտյան արծվի և երկրի միջև, որի առաջնորդը արքաների արքատիտ խոսներ կրում։ Սերընթացը զորացող ու դեպի արևելք ծավալվող հռոմեական կայսրության նկարտումներին դիմակայում էր վերելք ապրող Պոնտոսի թագավորությունը, իսկ վերջինի դաշնակից մեծ հայկը խորտակում էր մյուս հարևան կայսրությունների հզորությունը։ Քրիստոսից առաջ 86 թվականին Տիգրան II մեծը ավարտին հասցրեց իր նվաճումները և ստեղծվեց հայոց համայնական մի տերություն։ Տիգրան Մեծի տերության սահմանները ձգվում էին Ասորիքից միջագետ, իրենց մեջ գերիշխանության սկզբունքով ընդգրկում էին պարթևական թագավորությունը, վիրքը, աղվանքը, ինչպես նաև հայոց տիրակալը լուրջ ազդեցություն ուներ նաև Փոքր Ասիայում։ Մթա 86 թվականին Տիգրան Մեծի տերության կազմում ընդգրկվեց նաև Ասորիքը և դրանով հայոց տիրակալի նվաճումները կարծես թե օղակվեցին։ Եվ Հայաստանի թագավոր Տիգրանը, հպատակեցնելով իրենց սեփական դինաստիաներ ունեցող մի շարք հարևան ազգերի, այնուհետև հռչակվեց արքայից արքա և արշավեց սելևկյանների վրա, որոնք չէին կամեցել հպատակվել նրան։ Անտիքոս և Սեբոսը չկարողացավ դիմադրել նրան, և Տիգրանը տիրեց Եփրատից այն կողմ գտնվող Սիրիային, մինչև Եգիպտոս բնակվող սիրիական ցեղերի երկիրը։ Միաժամանակ նվաճեց Կիլիկիան, քանզի այն ևս հպատակվում էր սելևկյաններին։ Հռոմի հզորացումը կանխատեսելիորեն հանգեցրեց արևելքում իրավիճակի փոփոխության։ Մեծ հայքի դաշնակից Պոնտոսի թագավորությունը կործանվեց Հռոմի հետ պատերազմում, իսկ նա փառաբանված արքա մի հրդադվեց 6-րդ և պատորը հանգրվանեց Տիգրանի աշխարակալությունում։ Նույն այս ժամանակ հայոց տիրակալը շարունակում էր վայելել իր տերության հանդարտությունը և ընդհանուր ուղղակի սահմանային որոշակի մանր մարտեր էր մղում, մասնարարպես Պաղեստինում և Ասորիքի հարավում։ Պետք է ասել, որ Լուցիոս Լուկոլոսը մինչ այդ որոշակի բանակցային հարաբերությունները սկսել հայոց տիրակալի հետ, և հիմնական վիճահարույց թեզը Միրդատ 6-րդ և Պատորի ճակատագիրներ։ Ես
հայկի արքա Տիգրանս միրդատին չեմ հանձնի, իսկ եթե հռոմեացիները պատերազմ սկսեն, ապա հայոց երկրի քաջ ռազմիկներով հակահարված կտամ նրանց։ Տիգրանը վստահ էր, որ Հռոմը չի գնա ռիսկային հարձակման, սենատն էլ Լուկուլոսին նման հրաման չի տա, թեև հռոմեացի զորավարը վաղուց էր գործում առանց իր քայլերը հռոմեական հանրապետության բարձրագույն իշխանության հետ համաձայնացնելու։ Քրիստոսից առաջ 69 թվականի սկզբին հայոց թագավորության հյուսիս արևմտյան սահմաններում ստեղծության ստեղծել էր պայթյունավտանգ մի իրավիճակ եւ նույն այս ժամանակաշրջանում հայոց տիրակալը իր հիմնական բանակային ուժերով գտնվում էր իր տերության հարավ արևմտքում։ Օկտովելով առիթից Լուցիոս Լուկոլոսը առանց սենատի համաձայնության եւ իր ստեղծության սեփական նախաձեռնությամբ պատերազմ սկսեց Տիգրան երկրորդ մեծի դեմ, պատրվակ ունենալով Միրդատին հանձնել հրաժարվելը։ Կարող էր թվալ, թե ինչ որ վայրենի, ողջախոհությանը հակառակ երանդ նրան մղում էր անհամար հեծելազոր ունեցող ռազմատենչ ցեղերի կենտրոնատեղին, անծայրածի մի երկիր, որն ամեն կողմից շրջապատված է խորունկ գետերով եւ ձյունապատ լեռներով, որոնց վրա ձյունը չի հալչում։ Իր զինվորները, որ առանց այն էլ աչքի չէին ընկնում հնազանդությամբ, գնում էին դժգամությամբ, իրենց դժգոհությունը բացահայտ արտահայտելով։ Նույն այդ ժամանակ Ռոմում ժողովրդի պարագլուխները Լուկուլոսի դեմ հանդես էին գալիս բուռն կշտամբանքներով ու մեղադրանքներով, որի փեր նա մի պատերազմից անցնում է մյուսին։ Տիգրանը այդ ժամանակ մարտնչում էր Սելևկյանների դեմ, պատերազմ, որը կարճ ժամանակ անց ավարտվեց հայկական բանակի հաղթանակով Սելևկյանների անկումով ու նաստագու գերեվարմամբ։ Լուկուլոսի մեծ հայկ ներխուժման պայն Տիգրանը զբաղված էր հերավոր Փյունիկեի մի քանի քաղաքների նվաճմամբ։ Հակառակորդին հաջողվեց հայկական կողմին որոշակի անակնկալի բերել եւ արդյունքում թշնամական բանակը փոքր հայկի թագավորության տարածքից մտնելով մեծ հայկի թագավորության տարածք, այդ փոքր հայկի թագավորությունը ժամանակ Պոնտոսի թագավորության կազմում էր, առանց լուրջ մարտերի սկսեց մոտենալ Տիգրանակերտի մերձակայքին։ Տիգրանի հրամանով հայկական բանակի առաջապահ ուժերը սկսում են կանոնավորնա հանջիր երկրի խորքը, անտեղի կորուստներից խուսափելու եւ հետագա վճռական մարտերի համար կենթանի ուժը պահպանելու նպատակով, բայց հռոմեացիների ռազմերթը կասեցնելու համար Տիգրանն անց ընթարաջ ուղարկում իր զորավար մերուժանի 3000-անոց հեծելազորով։ Այդ ժամանակ Լուկուլոսի զորքի մի մասն արդեն տեղավորվում էր ճամբարում, իսկ մյուս մասը դեռևս ճանապարհին էր։ Երբ առաջապահ հետախույզները հաղորդեցին ճշտամու մոտենալու մասին, Լուկուլոսն անհանգստացավ, որ հակառակորդը, հարձակվելով իր դեռևս ցրված ու չկարգավորված զորքի վրա, կարող է խուճ առաջացնել։ Ուստի և ինքը շարունակեց կարգավորել ճամբարը, իսկ լեգատ Սեքստիլիոսին նախապես ուղարկեց ճշտամու դեմ։ Դարան դնելով մոտակա լեռնացքի տարածքում ներուժանը հանդուգն հարձակում է գործում Լուկուլոսի առաջապահ ուժերի Սեքստիլիոսի գլխավորած 3600 հոգանոց զորախմբի վրա, սկալի կորուստներ պատճառելով նրան։ Տեղեկություններ ստանալով իրավիճակի մասին Լուկուլոսը ամբողջ բանակով շարժվում է մարտադաշտ, օգտվելով քանակական հսկայական առավելությունից հռոմեացի զորավարը կարողանում է շրջապատել ներուժանի հարվածային, բայց փոքրատիվ հեծյալ զորամասը։ Հայկական ջոկատը կատաղի մարտ մղելով փորձում է դուրս գալ շրջապակման ուղակից, սակայն գրեթե բոլորը մարտնչելով միջև վերջ, ինչպես հռոմեական աղբյուրներն են նշում, ընկան սուրը ձեռքին։ Այդ օրը հայերը կորցրին 1900 մարտիկ, ոչինչ հասնելով հակառակորդի 5000 զինվոր։ Հետ մղելով այս հարվածը հռոմեական կողմը հասավ Տիգրանակերտին եւ ինչ որտեղ ապրիլի վերջից կամ մայիսի սկզբին սկսեց քաղաքի պաշարումը։ Պետք է ասել, որ քաղաքը լավ ամրացված էր, հռոմեական հեղինակներն էլ են հայտնում այս մասին, որ Տիգրանակերտի պաշտպանական հնարավորությունները շատ լուրջ էին, եւ բացի այդ քաղաքում կար վճռական տրամադրված կայազոր եւ կայազորի շատ ունակ հրամանատար։ Քաղաքում էր գտնվում նաեւ հայոց արքայի ընտանիքն ու գանձարանը, եւ սա լրացուցիչ գիներ հաղորդում հայոց մայրաքաղաքին։ Հռոմեական զորավարը ծրագրել էր հուշկու արձակմամբ գրավել Տիգրանակերտը, կերևարել արքայական ընտանիքն ու հափշտակել արքայի գանձերը, սակայն մեկ հարվածով մեծ հայկի արևմտյան մայրաքաղաքը գրավելու Լուկուլոսի ծրագիրը դատապարտված էր ձախողման։ Առաջի արձակումները քաղաքի վրա հանդիպեցին համառ դիմադրության։ Քաղաքի պաշտպանները մանկավարժի գլխավորությամբ կարողացան ոչ միայն հետ մղել հռոմեական ուժերի հարձակումները, այլ նաև վերացնել պաշարողական սարքերի մի մասը։ Այս իրավիճակում Լուկուլոսին այլ բան չէր մնում, քան ուղղակի անցնել քաղաքի օղակման և պասիվ պաշարման, և այսպես շուրջ կես տարի։ Ստեղծված իրավիճակը եւ հռոմեական բանակի սրընթաց առաջխաղացում բարդկացության մեջ էր դնում մեծ հայկի արքային։ Մի կողմից Տիգրանը չէր կարող դուրս բերել զորքերը գրաված տարածքներից, քանի որ դա կնշանակեր դրանց կորուստը։ Մյուս կողմից Տիգրանակերտի ուղությամբ շարժվող հռոմեական բանակը օր-օրի ավելի հզոր եւ վտանգավոր էր դառնում։ Հայոց տիրակալը, որ առաջին հարվածը ստեղծության բաց էր թողել, սկսեց հավաքել իր ուժերը եւ աստիճանաբար նախապատրաստվել քաղաքի համար մղվող պայքարին։
Միաժամանակ, քանի որ այս գործընթացը երկարում էր, որոշվեց անակնկալ ներխուժում իրականացնել քաղաք և դուրս հանել այնտեղից արքայի ընտանիքին և պետական գանձարանը։ Արդյունքում հայկական մարտպետական և մահխազական գնդի ռազմիկները սրընթաց ներխուժում իրականացրեցին քաղաք, հզոր մեծածությամբ կատվածարեցին առժամանակ հռոմեական դասավորությունը և մարտակարգը և հաջողությամբ դուրս հանեցին քաղաքից արքայի ընտանիքին։ Սա սակայն տեղական հաջողություններ եւ հիմնական պայքարը Տիգրանակերտի համար դեռևս առջևում էր։ Այդ ժամանակ արդեն Տիգրանը հիմնական ուժերով շարժվում էր իր հիմնած քաղաքի ուղությամբ։ Հասնելով գետի ձախապին, Տիգրանը ճամբար դրեց պատրաստվելով ճակատամարտին։ Տեղեկանալով հայոց արքայի զորաշարժի մասին, Լուկոլոսը իր հերթին վերցեց Տիգրանակերտը պաշարող զորքերի մեծ մասը եւ շարժվեց ընդառաջ։ Լուցիոս Լուկոլոսի ձեռքի տակ կար արևելքում գտնվող հռոմեական ռազմական 200 հազարանոց մեքենայից մոտ 140 000 ռազմիկ, հայկական բանակի թիվը կարող է գնահատվել մոտ 120 000 ռազմիկի շրջանակներում, այսինքն ուժերը մոտավորապես հավասար էին և խնդիր էր դրվում արդեն ռազմավարական և այլ նրբությունների վրա։ Տիգրանը կազմեց իր մարտակարգը։ Առաջին շարքում տեղակայել էր թեթև հեծելազորը։ Նա ետևում երկրորդ շարքի ձախկում իր տեղն էր զբաղեցրել ադիաբենեի արքայի գլխավորած ադիաբենեցիների, իբերիայի և աղվանքի հետևազորը։ Նույն շարքի աջտեղ ղեկավարում էր Միհրդատարքան, գլխավորելով ադրպատականի իր հետևազորը։ Իսկ կենտրոնում Տիգրանն էր իր հայկական զորագնդով։ Բանակի թիկունքում գումակ և պահեստազորի դերը ստանձնեց հայկական ծանր հեծելազորը։ Մարտի սկսվելուց հետո հռոմեական առաջին շարքը ստեյության հարձակվում է հայկական առաջին շարքի վրա և մարտի մեջ է մտնում, որից հետո սկսում է աստիճանաբար հետ քաշվել և կարծես թե իրականացնել կեղծ նահանջ։ Հայկական հայոց տերության բանակի ուժերը սկսում են տարվել այդ իրավիճակով և հետապնդել հակառակորդին և օգտվելով այս իրավիճակից Լուցիոս Լուկոլոսը կարողանում է երկու լեգիոնի չափով ուժեր ձախթևի փոքրիկ լեռնա շղթայի հրաշարքի միջոցով անցկացնել հայկական բանակի աջթևի թիկունք։ Արդեն կեսօրին Լուկոլոսն անցավ իր ծրագրի իրագործմանը։ Հռոմեական բանակի ձախթևը ճակատային հարված հասցրեց Տիգրանի բանակի աջթևին, ինչին հաջորդ է շրջանցումն ավարտած լեգիոնների թևային հարվածը։ Այս գործողության արդյունքում Միրդատի գլխավորած ուժերը խուճապի մատնվեցին և խախտեցին մարտակարգը։ Հարվածը հասցվել է սկզում գումակին, հետագայում արդեն, երբ որ գումակը խառնվել է և սկսվել են քայքայիչ իրավիճակներ, հարվածը արդեն երկրորդ անգամ եկել է հետևակին։ Այս կապակցությամբ հարկ է նշել սակայն, որ լիակատար շրջափակում կամ խուճապահար, փախուստի նման երևույթներ այնուհանդերձ չեղան և այս առումով հռոմեական հեղինակները լռում են, բայց ակնհայտորեն իրավիճակը փրկել է հայկական ծանրազեն հեծելազորը, որը առանձին էր տեղաբաշխված հիմնական մարտակարգից և այս պահին հարված է հասցնում հռոմեական այդ թիկունքից հարվածող ուժերին և թույլ է տալիս հիմնական ուժերին դուրս գալ մարտից։ Տիգրանակերտի ճակատամարտից որոշ ժամանակ անց ընկավ նաև քաղաքը։ Լուկոլոսից կաշառված հույն վարձկանները հանձնեցին ակրակուրթին քաղաքի մի քանի աշտարակները, որոնցով էլ թշնամին ներխուժեց քաղաք։ Մանկայոս հայկական ջոկատով կարողացավ մարտերով դուրս գալ շրջափակումից և նահանջելի երկրի խորքերը։ Հայ-հռոմեական պատերազմը թևակոխեց մի նոր փուլ։ Ինչպես շատ հաճախ է լինում, այս դեպքում ևս վաղը միասույթը բավականին ճշգրիտ է արտացոլում իրավիճակը հայ-հռոմեական պատերազմի այս փուլում։ Տիգրանակերտի մատույցներում ճակատամարտի մասին Լուկոլոսը հաղթական ու գունազարդված զեկույցներ գրեց Սենատ, սակայն սա ամենևին այն վճռական ու բախտորոշ ճակատամարտը չէր, որին ձգտում էր հռոմեացի զորավարը։ Հայկական բանակը քաշվել էր երկրի խորքերը և հավաքում էր ուժերը։ Տիգրան անկոտրում էր երկրից օտար նվաճողներին վռնդելու իր կամքի մեջ և ինչն առավել կարևոր է, այսուհետև ժամանակը չէր գործում օգուտ հռոմեացիների և խաղի կանոնները թելադրում էր արդեն հայոց արքան։ Մնացեք խաղությամբ և հիշեք, որ հաղթում է այն կողմը, որը վստահ է ոչ թե սպառազեն բրոնզկին, այլ ներազեն գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ազու ենք և թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու և հիշատակելու արժանի շատ սրտագործություններ են կատարվում։ Այսքանն էինք առանձնացրել անցնող շաբաթվա բանակային անցուդարձի կարևոր իրադարձություններից։ Հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Իսկ Զինուժը զինվորական կարգապահությամբ եթերում կլինի հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։